Ես արդեն 80 տարեկան եմ, էլ ինձ ինչ կա որ մտածեմ։ Հա, ոչ մի բան։ Հա, ես իմ կյանքից գոհ եմ։ Փոշման չեմ, հա։ Շատ լավ է։ Հա, իմ համար լավ է, չեմ, ուրիշների համար չգիտեմ, իմ համար լավ է։ Ասա։ Առավոտը հացս ուտում եմ, գալու եմ գյուղը։ Հանգիստ։ Չէ, եթե նորից հաց եմ ուտեմ, քնում եմ։ Ինձ ինչ կա էլ մտածել։ Խաբեբա երկիր է, ինչի մասին է խոսքը։ Խաբում են։ Ինչ է։ Որտեղ են խաբում։ Ամենտեղ։ Ամենտեղ։ Սկսած առևտրից, վերջացած գյուղապետարանով, մարզպետարանով, սաղ էլ խաբում են։ Քու կառավարությունն էլ լրիվ իշի ղուդուխ են։ Դրանց մեջ ոչ բարձրագույն ավարտ կա, ոչ էլ սաղ էլ առանց դիպլոմներ են։ Չունեն ոչ մի բան։ Ուղեղ չունեն։ Եթե ուղեղ ունենան, սես չեն, ժողովուրդն էս ձևի չի խաբի։ Կարկուտն եկավ, ժողովուրդին խաբին պասպորտները հավաքին, գրանցեցին, ոչ մի բան։ Հմ էլ որ հետ խոսում ես, ի, ասում է, կարող է մի բանով հեչ որ չլինի, ասում է, մի քիչ պարադանում կտան։ Բա անհարմար չէ, կընտրա։ Ու առանց ամանչելու եկան նկարեցին բոլոր հողերը։ Առանց ամանչելու։ Սոցիալական վիճակը նայած մարդ կա հաց ու ջուրը ոնց որ ինքն ասում հաց ուտում եմ, պետք եմ քնում եմ, ուրախանում եմ վրեմ։ Մարդ էլ կա լացալը մացի համար։